Եվ այսպես ուշադրություն շատ հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը և շատ կարևոր։ 2018-ին հեղափոխության ժամանակ, երբ որ սկսվեց բռնել բաց թողնելու գործընթացը, որը սկզբում գոհացնում էր բոլորին և բոլոր հպարտանում էին, ասում էին, վերջապես վերականգնվեց հավասարություն, արդարություն, ինչ էր իրականում տեղի ունենում և հիմա ինչ է տեղի ունենում։ Մեկ օրում տասնյակ քրեական հեղինակությունների և օրենքով գողերի են ձերբակալել, նկարահանել, խուզարկություններ անցկացրել նրանց բնակարաններում և խուզարկության հետևանքով հայտնված անօրինական պահվող զենք զինամթերք և թմրանյութերի առկայության դեպքում էլ այդ մարդիկ ազատ են արձակվել։ Այսօր այդ նույն քրեական հեղինակությունները շատ վատ են զգում իրենց, որ ժամանակին ինչ-որ մեկի վարկանի շահապահովելու համար, ինչ-որ մարդիկ իրենց բռնել են, բաց են թողել և այլն, և ընդունվել է օրենք, որով օրենքով գողերը պետք է դատվեն, որովհետև օրենքով գող են, այդ օրենքն էլ չաշխատեց, բոլոր գողերը գտնվում են ազատության մեջ, և ինչպես են ապացուցելու, որ տվյալ անձը օրենքով գող է, հիմա օրենք, որը անիմաստ է։ Շատ քրեական հեղինակություններ կան նաև այս իշխանությունների կողքին, և կարելի ասել, որ այդ քրեական հեղինակություններն են պահում այս իշխանություններին։ Առաջիկայում հնարավոր է սկսվի բռնել բաց թողնելու գործընթացը։ Բռնում են, նկարահանում, հետո բաց թողնում։ Ցույց են տալիս ժողովրդին, որ արդարությունը վերականգնվել, տեսեք, բռնել ենք։ Բռնել եք, ահեք անազատության մեջ։ Տասնյակ մարդիկ, ովքեր նախկինում զբաղեցրել են կարևորագույն պաշտոններ, մեծ հարստության են հասել ու այսօր փախած են երկրից, չեն կարողանում բռնել բերել Հայաստան։ Տասնյակները, ովքեր որ բռնվեցին, այսօր բաց են թողնվել, ներվել են նրանք, ովքեր 1-2 կոպեկ բերել տվել են պետությանը, բայց թալանը առրելի էր, ներվել են նրանք, ովքեր որ անցել են այս իշխանությունների կողմը, նաև օլիգարխներից, երբ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում խոսում էր Սամվել Ալեքսանյանի դեմ, նրան անվանելով լֆիկ, այսօր այդ նույն Սամվել Ալեքսանյանը, լֆիկը, գտնվում է այս իշխանությունների կողքին, բիզնես ոլորտում լավ էլ համագործակցում են ու աշխատում են Խաչատուր Սուքյասյանի հետ միասին նաև։ Կարողացան նախկին հանրապետականներից սիրուն անցնեն այս իշխանության կողմը և չերևա այդ ամեն ինչը։ Հիմա ինչ է կատարվում։ Առաջիկայում սպասվում են այդ բռնել բաց թողնելու գործողությունները և այն մարդիկ, ովքեր որ կբռնվեն, Հայաստանի ժողովուրդը պետք է պահանջի, որ դրանց դատեն։ Դատեն վերջ, քրեական պատասխանատվության ենթարկեն, սա երկիրը, սա պետությունը և նմանատիպ մանկապարտեզի պատճառով այսօր Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն իր լուրջ կարգավիճակը կորցրել է ամբողջ աշխարհով մեկ։ Հայաստանի իրավապահ մարմինը ամբողջ աշխարհով մեկ կորցրել է իր լուրջ լինելու վստահությունը։ Լուրջ չեն վերաբերվում այս կառույցներին, կամ պետք է ոչ ոքի չբռնել, կամ էլ պետք է բռնածին փակել։ Բռնում են, տարածում են տեսանյութ, որ այդ մարդ հես ինչ բաներ արել է, սարսափելի հանցագործ է, վտանգավոր է, տանում են ու բաց են թողնում այդ նույն սարսափելի բաներ արած վտանգավոր հանցագործին, գցում են ժողովրդի ջանը։ Սա խելագարությունը, որը պետք է ունենա իր չափու սահմանը։ Տասնյակ ու հարյուրավոր մարդիկ կան, ովքեր պետք է պատասխան տային, բայց այսօր վայելում են կյանքը, շարունակում են քշել իրենց Բենթլիներն ու Մայբախները, շարունակում են ապրել իրենց շքեղ դղյակներում, իսկ իշխանությունները կարողանում են նրանց հետ համատեղ աշխատել։ Եվ այսպես ուշադրություն շատ հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը, որը ամեն հայ պետք է դիտի մինչև վերջ։ Վերջապես ունենք արտգործ նախարար, ցավոք սրտի այդ արտգործ նախարարը նշանակվեց Արարատ Միրզոյանը, մի խոսքով չենք սպասում ենք ավելի դիվանագետ մեկը, որ կկարողանա աշխարհի հզորների հետ բանակցություններ վարել և այդ բանակցությունները վերջապես մի օր լինի մեր օգտին։ Տասնյակ տարիներ ոչ ոքի բանակցություն չեղավ մեր օգտին, կեսը ծախվեց, կեսը խաբվեց, կեսը խոսալ չգիտեր, կեսը քնում էր կարևոր հանդիպումների ժամանակ, ստացվեց, որ վերջը Ղարաբաղ տվեցինք թուրքերին, ցավոք հազարավոր զոհեր ու կորուստներ։ Այս է եղել մեր երկրի պատմությունը, կարող ենք գրել գրքերում ու դպրոցներում հայոց պատմության մեջ մտցնել որպես ամենա ձախողակ տարիներ, պետականության կորուստ և այլն։ Հիմա արդ
արտգործ նախարար Արարատ Միրզոյանը պետք է հանդիպի Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Լավրովի հետ քննարկելու են Լեռնային Ղարաբաղի հարցը, առաջիկա բանակցությունները Ադրբեջանի հետ, նոյեմբերին ստորագրված պայմանագրի կետերի կատարումը եւ այլն։ Մի խոսքով, ինչ արել են Հայաստանը, Ռուսաստանը եւ Ադրբեջանը, այդ ամեն ինչը պետք է քննարկվի։ Բայց միևնույն է, Ադրբեջանի գլուխը չի մտնում այն, որ եթե ստորագրվել է նոյեմբերի 9-ի պայմանագիրը նույն այդ կետերով, ուրեմն պետք չէ խախտել հրադադարը, գնալ ռազմական գործողությունների, իսկ մենք պատերազմից հետո զոհեր, գերիներ, անհետ կորածներ ու վիրավորներ ենք տվել, նաև տարածքային կորուստներ ենք տվել պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության տարածքներից։ Էսա ձեր նոյեմբերի 9-ի ստորագրած պայմանագիրը։ Ամբողջ հայ ազգով ջարդ ու փշուր էին կանում Լավրովի պլանը, երբ ասում էին Լավրովյան պլան, Լեռնային Ղարաբաղից 7 շրջան պետք է տանք Ադրբեջանին ու խոսենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի մասին։ Ինչ եղավ? Եղավ Լավրովյան պլանից ավելի վատ։ Փաստորեն կարելի է ընդունել, որ Լավրովը ճիշտ է։ Այդ ամեն ինչը Հայաստանի համար ավելի շահույթաբեր կլիներ ընդունել, քան չընդունելը։ Պատվի համար մենք անպատիվ իրավիճակում հայտնվեցինք, ղեկավարների պատճառով իհարկե։ Լավրովի հետ հանդիպումից հետո հանդիպելու են լրագրողների հետ ու ներկայացնում հանդիպման արդյունքները։ Ադրբեջանցի լրագրողներ են լինելու, ովքեր հարցնելու են թե Լավրովին, թե Միրզոյանին։ Ադրբեջանը առաջարկում է Հայաստանը ընդունի սահմանային ամբողջականություն Ադրբեջանի, բնականաբար Լեռնային Ղարաբաղն էլ մեջն են շեշտու, և լինի խաղաղություն։ Եթե չեք ընդունում սահմանային ամբողջականությունը, նաև չեք ընդունում խաղաղությունը, ապա ինչու եք դժգոհում, որ սահմանին կրակում են։ Դուք չեք ընդունում խաղաղությունը։ Այս հարցը տալու են Լավրովին և Միրզոյանին։ Լավրովը կարող է գցել հանգիստ Հայաստանի վրա, ասի, որ մենք Հայաստանին դա առաջարկում ենք, Հայաստանը չի ընդունում։ Միրզոյանն ինչ պետք է ասի։ Դատելով այս իշխանության որակումներից, կարելի է հասկանալ, որ այնպիսի պատասխան, որը Ադրբեջանում ադրբեջանամետ շահարկումներ կարող են մտցնել և օգտագործել ընդդեմ Հայաստանի։ Լավրովը կարողանում է լրագրողների խոսքերը այնպես պատասխանով փակել, որ այդևս նրան վախենում են հարց տալ։ Այսպես է պետք լինել դիվանագետ, ներկայացնել երկրի շահ, որով այդ երկիրը վստահ կլինի իր քաղաքական գործիչների վրա։ Մենք մեր քաղաքական գործիչների վրա վստահ չենք։ Դիվանագետներ չկան, բանակցողներ չկան, ռազմական խնդիրներից հասկացողներ չկան։ Մենակ բանակից զենք տանեն, պատերազմի թեժ կռիվների ժամանակ ծախեն, այս ամեր ազգի մեջի տականք տեսակը։ Բանակցությունների շատ բան է կախված, կախված է այն, որ այդ ժամից հետո ինչ կլինի սահմանին, զոհ կունենանք թե չենք ունենա։ Պետքա չէ խնայել վերջապես անմեղ տղաների կյանքը և մտածել, որ ամեն բառը բանակցություններում սխալ հնչեցված կարող է արժենալ մի քանի մարդու կյանք, վերջին դեպքերում հազարավոր մարդկանց կյանք արժեցավ 1-2 սխալ արտահայտությունը։ Բանակցությունները նրա համար են, որ բոլոր երկրները գան ընդհանուր հայտարարի, իսկ Հայաստանի Հանրապետությունը, Ադրբեջանը և Ռուսաստանը որևէ ընդհանուր հայտարարի երբեք չեն եկել, անգամ նոյեմբերի 9-ին, որովհետև ոչ մի կողմ, ոչ մի կետ չի պահում։